Մասնագիտություն։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ։ Այսօր խոսելու ենք մի մասնագիտության մասին, որը երևի, այսպես ասեմ, մտավոր սեփականություն հանդիսացող ամենահին ստեղծող, ավելի ճիշտ, ամենահին մասնագիտություններից մեկն է աշխարհում։ Թե որն է այն, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելլա Գրիգորյանին։ Նրանք իմաստասեր են, խորաթափանց, ունեն ճկուն միտք, հարուստ ներաշխարհ եւ լայն աշխարհայացք, փնտրում եւ ձգտում են իմաստության, զբաղվելով փիլիսոփայական խնդիրների ուսումնասիրությամբ։ Նրանց հեղինակավոր մտքերը իմաստուն, երբեմն հումորով, համարձակ ու դիպուկ թողել են համամարտկային հսկայական արժեքներ եւ օգնել մարդկանց գտնելու հավերժական հարցերի պատասխանները։ Այս յուրահատուկ մասնագիտության արմատներն ունեն հազարամյակների պատմություն, ուսումնասիրություններ, դատողություններ, տրամաբանական վերլուծություններ, ուսմունքներ, ուղղություններ, որոնք փոխանցվել են սերնդեսերունդ, բոլոր ժամանակներում չեն դադարել հրապուրել եւ ոգեշնչել մարդկությանը։ Փիլիսոփայություն, գիտելիքի հսկայական պաշար, մեզ շրջապատող եւ մեզանից կախված օբյեկտիվ իրականության մասին։ Մեր ժամանակներում նաեւ անչափ յուրահատուկ մարդուն վսեմացնող եւ զարդարող մասնագիտություն, որը կարելի է ձեռք բերել բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ուսումնասիրելով բնության, հասարակության եւ մարդկային մտածողության առավել ընդհանուր օրինաչափությունները, վերլուծելով իրենց շրջապատող աշխարհը, ապրելով անվերջ մտորումների եւ դիտարկումների մեջ, փիլիսոփաները դարեր շարունակ մարդկությանն են թողել արժեքավոր ավանդ՝ կյանքի, մարդկանց, սիրո, կրթության, բնության, երջանկության, դաստիարակության, գիտելիքի վերաբերյալ։ Իմաստուն մտքերը, որ արտահայտվել են դարեր շարունակ, միշտ արդիական են ու ոգեշնչող, սովորեցնում են այլ աչքերով նայել կյանքին, դիմակայել խնդիրներին, ստիպում են մտածել, խորհել, ապրել։ Անգնահատելի է փիլիսոփայական մտածողության դերն ու նշանակությունը։ Յուրաքանչյուր դարաշրջանի մտածողության հանրագումարն է փիլիսոփայությունը, մարդկային ինքնագիտակցության բարձրագույն արտահայտությունը։ Իմ զրուցակիցն է Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության պատմության, տեսության եւ տրամաբանության ամբիոնի դասախոս Օվսաննա Նահապետյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր հաղորդման մասնակիցը լինելու պատվին արժանացնելու համար։ Օվսաննա, որ ասում էինք ամենահին, դե այն հին Հունաստանի փիլիսոփաներին կարծես բոլորը անունները լսել են, թեկուզ եթե չեն կարդացել, ասենք Արիստոտել, Սոկրատես, Դիոգենես եւ այլն։ Հետո գերմանացիներին էլ այսպես նայենք, արդեն էլի գիտեն մեծ մասը անուններով գոնե, հա, այսպես ասենք։ Այսօր կարծես այդպես հայտնի փիլիսոփաներ, որ բոլորի անունները այսպես շոշափվում են, համենայն դեպս հասարակության մեջ կարծես չգիտեն մարդիկ, հա։ Հիմա ինչ փիլիսոփայությունը իրեն սպառեց այդ դարերի ընթացքում, ասենք երևի 19-րդ դարով 20-ի սկզբով ավարտվեց, թե շարունակվում է, այսպես հարց եմ տալիս, իհարկե պարզ է, որ շարունակվում է, բայց ինչպես, որովհետև երևի անհնար է այս փոփոխությունների գիտության, այս զարգացման, բացահայտումների եւ այլնի շրջանում երևի փիլիսոփայությունն էլ պիտի առաջընթաց ապրի, հա, ենթադրում եմ։ Ես ճիշտ ասած կուզենայի Դավիթ Անհախտի խոսքերով սկսեի մուտքը այն առումով, որ դուք ասացիք, որ այսօր կարծես ժամանակակից փիլիսոփաների նրանց էլ կանրադառնամ, եթե ժամանակ լինի, Դավիթ Անհախտը մի շատ հետաքրքիր, այսպես սահմանում ունի, մի շատ հետաքրքիր է ձևակերպել փիլիսոփայության արժեքը։ Նա ասում է, ովքեր գեթ մեկ անգամ փիլիսոփայական խոսք են տենչում եւ պատեհ առիթ են ունեցել մատի ծայրով ճաշակելու փիլիսոփայության քաղցրությունը, նրանք երկրավոր բոլոր հոգսերին մնաս բարյավ ասելով մի ողջախոհ մոլությամբ անznատուր են լինում վերջինիս։ Այսինքն դեռևս 5-6-րդ դարերում նման ձևակերպված կարծիք արդեն մեր հայ փիլիսոփայության մտքում կար Գանձարանում, որը մինչ օրս արդիական է։ Ես այստեղից մի քիչ եթե գամ դեպի մեր այսօրվա ժամանակները թրիչքային այսպես ձևակերպեմ, մենք ապրում ենք շատ հոսուն ժամանակներում, ասել է թե գիտատեխնիկական աննախադեպ առաջընթացի ժամանակաշրջանում ենք ապրում եւ այս մեր ժամանակաշրջանում կարծես բոլոր հեքիաթները իրականություն են դարձել, բոլոր թռչող գորգերը արդեն թռչում են, բոլոր անտեսանելի շապիկներն արդեն անտեսանելիորեն գործում են, այսինքն բոլոր կախարդական փայտիկները կան,
կարծես թե բոլոր հեքիաթները իրականություն են դարձել եւ ինչ է տեղի ունեցել արդյոք այս գիտական առաջընթացի պայմաններում երբ նման կերպով բնագիտական գիտությունները իրենց բնագիտությունը իրավունքն է ամեն պահի հաստատում արդյոք տեղ մնացել է փիլիսոփայական խորհրդածություններին փիլիսոփայության մասնագիտությունը ցանը ասեմ ձեզ որ այդտեղը երբեք չի նվազել երբեք ոչ մի առումով նահանջ տեղի չի ունեցել որովհետեւ դա նույնն է որ ես ասեմ որ մարդը դադարել է շնչելուց այսինքն ինչպես թթվածինն է մարդու համար այնպես էլ փիլիսոփայությունն է դա մարդու շնչառությունն է որտեղ մենք բոլորս անկախ նրանից գիտենք դրա մասին թե չգիտենք մենք փիլիսոփայում ենք որտեղ եթե մենք չփիլիսոփայենք ապա մենք չենք կարող ապրել այս կյանքում փիլիսոփայություն կա շատ ոլորտներում հիմա նայում ես գրականության մեջ ասենք չգիտեմ են դասական գրականության մեջ նույն ասենք Դոստոևսկին կարող ենք ասել ինչ որ առումով փիլիսոփա է մեծ առումով մեծ առումով նույն Տոլստոյը այդ ռուսական այդ գրականության մեջ նույն ամերիկյան գրականության մեջ նայում ես էլի ֆրանսիական էլի կա փիլիսոփայություն կա կրոնի ասենք բազմաթիվ կրոնական գործիչների ասենք մեկնաբանություններում եւ այլն հա այսպես որ նայում ես շատ բնագավառներում կա փիլիսոփայություն Այսպես ուղղակի մենք երևի խոսում ենք մաքուր փիլիսոփայության մասին, հա, անջատված էս բոլորից, հա, որպես գիտություն, հա։ Որպես գիտություն իրականում փիլիսոփայությունը, ինչպես գիտեք, ի սկզբանե բաններ, խոսքներ, ի սկզբանե փիլիսոփայություններ։ Տարածված այսպես մի խոսք կա, որ փիլիսոփայությունը նման է լիր արքային, ով իր հողերը բաժանեց զավակներին եւ իրեն ոչինչ չմնաց։ Բայց ասեմ ձեզ որովհետեւ սկզբից որ նայում ենք բոլոր ասենք գիտնականները փիլիսոփաներ էին որովհետեւ գիտության իրականում գիտություն եզրույթ եւ գիտության մասին հիմնական հասկացությունը 18-րդ դարի ծնունդ է միջ այդ չի եղել առանձին գիտություն նույն անտիկ շրջանում միջնադարում նորագույն ժամանակներում լուսավորչականության ժամանակաշրջանում այսինքն բոլոր ժամանակներում փիլիսոփայության հետ այդ ամեն ինչը միախառնված է եղել նույնիսկ եթե մենք վերադառնանք մեր ժամանակները Մաքս Բորը քվանտային մեխանիկայի տեսության հիմնադիրներից մեկը ինքն ասում էր որ այն ինչին որ հանգում են ֆիզիկոսները դրա մասին արդեն կանխատեսել են փիլիսոփաները այսինքն ցանկացած գիտական հայտնագործության հիմքում ընկած է վարկածը հիպոթեզը այսպես ասած վարկած այսինքն մարդը պետք է ենթադրի ինչ որ մի բանի գոյություն նախքան գիտությունը որը իր զինանոցում ունի շատ մեծ փորձարարական զորանոց ունի, այսինքն ունի մեծ հնարավորություններ, նախքան դա նախ պետքա մարդու մտածողությունը աշխատի, նախ պետքա մտածել, այսինքն ամբողջ խնդիրը այստեղ նա ասում որ գաղափարի մեջ է, որ գաղափարը պետք է ծնունդ ստանա, կյանք ստանա։ Եվ փիլիսոփայությունը գիտություն է, այսպես ասած մասնագիտություն է, եթե մենք ասենք որպես մասնագիտություն, դա մտածողության մասնագիտություն է լայն առումով։ Փիլիսոփայությունը ես կսահմանեմ մտածողության մասնագիտություն։ Դու կտթվա թե իսկ գուցե այսպես մի տեսակ վիրավորական հնչի իսկ արդյոք նրանք ովքեր չեն զբաղվում փիլիսոփայության մասնագիտությամբ նրանք չեն մտածում իհարկե ոչ նրանք մտածում են բայց մեկ այլ բան է մտածելը մեկ այլ բան է մտածումի մտածել այսինքն դու մտածես քո մտածելու մասին քո գիտակցված մտածումը որովհետև մենք այսօրվա աշխարհում մարդը ենթարկվում է մանիպուլյացիաների ձեռնացության դա հայտնի փաստ է դա արդեն բազում հետարտիականության ժամանակաշրջանի մեծ գրողներ դրա մասին գրել են վերլուծել են հիմնավորել են ամեն ինչ վերահսկվում է մենք ապրում ենք այդպիսի ժամանակաշրջանում եւ այս պայմաններում մենք ինչ ենք անում այսինքն տեխնոլոգիան մեր փոխարեն ընտրություն է կատարում արհեստական ինտելեկտը մեր փոխարեն մտածում է եւ մեդիան մեր փոխարեն կարծիք է ձևավորում այսինքն մեր փոխարեն մենք եկել ենք հասել ենք մի ժամանակաշրջան եւ որտեղ մենք ապրում ենք առանց ջանքերի եւ մեզ համար շատ կարեւոր է օրինակ նույնիսկ աշխատանքի գործընթացում շատ կարեւորվում է արագ մտածողությունը արագ որոշում մենք առաջ ենք գնում որտեղ այս արհեստական բանականությունը դեռ ինչ որտեղ նոր երևույթ է բայց որ նայում ես նրա զարգացմանը երբ որ նայում ես թե ինչ կարող է լինել Ձեզ հետ համաձայն եմ, այդ վտանգը կա, որ ամեն ինչ մեր փոխարեն կանեն, ամեն ինչ, բացի իհարկե զգացողությունից, չգիտեմ, ապրումները, այն ինչ որ գուցե ինձ մեղադրեն, ասեն իդեալիստական է, այն հոգու ոլորտը, չգիտեմ, այնտեղ սեր, ցավ եւ այլն, որ ասենք այդ մեքենաները հաստատ չեն զգա, էլի, այս այդ տարբերությունը կա,
Բայց որ նայում ես, ասենք այդ մարդու այդ դարերի հազարամյակների ստեղծածը, որ մարդու ուղեղը այսպես չի կարող այդ ամբողջը տանել, այդ մեքենաները քանի որ տանում են եւ բացի այդ արդեն կարող են եզրակացություններ հանգել, դա ինչ որտեղ սարսափելի է դառնում թե որովհետեւ այդ հարստության մեջ կա թե լավը թե վատը, չէ, կա եւ ճիշտը եւ սխալը, այսինքն որքան կարող են ճշտից օգտվել, այնքան էլ սխալից եւ այլն։ Բայց փիլիսոփայությունը բարուց ու չարից անդին է։ Բայց մենք օրինակ ասենք առաջ այդ խորհրդային ժամանակ չէ, մենք պատկերացնում ենք երկու տիպի մատերիալիստական, իդեալիստական, չէ, այսպես ուղղություններ, եւ իհարկե խորհրդային միությունը միայն մատերիալիստական փիլիսոփայության կողմներ։ Հիմա այ փիլիսոփայությունը այսպես ուղղություններ այսօր ինչ ուղղություններ կան, քանիսն են, շատ են, քիչ են, ինչպիսի։ Բազմաթիվ ուղղություններ կան հիմա շատ ուղղություններ կան, բայց հետաքրքիր նա է, որ փիլիսոփայությունը, այսպես ասած, կարելի ասել, որ փիլիսոփայության առումով կարելի է բաժանել մարդու մտածողությունը, մարդիկ ովքեր հավատում են հրաշքների, լայն առումով, մարդիկ ովքեր չեն հավատում հրաշքների։ Եվ այդ Դե ես ասում եմ մատերիալիստական։ Այո, հենց ձեր ասած ոնց որ ավելի գեղարվեստականորեն։ Երևի ավելի ճյուղավորված։ Այո, փիլիսոփայության, այսինքն բնագավառում հիմա արդեն կան այնպիսի ուղղություններ, որոնք զբաղվում են հենց զուտ արհեստական ինտելեկտի հարցադրումներով, բարոյական էթիկական խնդիրներով, որն է այն սահմանը, որ կարելի է թույլատրել որպեսզի արհեստական բանականությունը աշխատի, միջև որ սահմանը, այսինքն ինչքան ազատություն կարելի է տալ արհեստական ինտելեկտին, բանականությունը մի քիչ ճիշտ չի ասել այս դեպքում, որտեղ բանականություն դա մարդկային որակ է, մարդուն է հատուկ։ Ես չեմ կարծում, որ երևի ձևակերպումը ինձ համար անընդունելի է ինչ առումը, որ արհեստական այդ ինտելեկտին ազատություն մենք չենք տալիս, ինքը դե ազատ է, որտեղ այդ իր մեջ է։ Մենք, ասենք, օգտվելուն մեր կարող ենք ազատություն տալ, չտալ, այսինքն արհեստական ինտելեկտից մեր վերաբերմունքին կարող ենք տալ սահմանափակում։ Այդ հարցադրումներով են հիմա շատ զբաղված, տեխնոլոգիայի փիլիսոփայությունն է զարգանում, էթիկան է զարգանում շատ ավելի մեծ թափով։ Իմացաբանական հարցադրումներն են բարձրանում, գիտության փիլիսոփայությունը, պատմության փիլիսոփայությունն է իր զարգացումը ապրում մեր օրերում, այսինքն սրանք են ոլորտներն են, որոնք շատ համաչափ ձևով զարգանում են եւ մարդիկ ովքեր որ հետաքրքրված են, իրենք շատ հեշտորեն դա կարող են գտնել, այսինքն փիլիսոփայությունը ունի ինքնաառաջադրման գործառույթ։ Փիլիսոփայությունը ինքը բաց գիտելիքների համակարգ է եւ հետաքրքիրը նա է, որ շատ մի հետաքրքիր էսպիսի բան կա, որ առանցին մարդու, այսպես ասած, առաջընթացը մեծ խթան է լինում համամարտկային առաջընթացի համար։ Օրինակ це Գալիլեյը, որ իր հայտնագործությունն արեց, աշխարհը փոխվեց։ Հիմա, բայց համամարտկային առաջընթացը միշտ ծուղակ է առանձին մարդու համար։ Դե մենակ Գալիլեյը չէ, մի գանք ասենք էս 20-րդ դար Սթիվ Ջոբսը եւ այլն։ Սթիվ Ջոբսը, բոլորին, վերադառնանք բոլորին, նույն Ցուկերբերգը եւ այլն, այսինքն առանձին մարդու առաջընթացը առաջ է մղում մարդկությունը, բայց առաջ մղված մարդկությունը ծուղակ է դառնում մարդու համար, որովհետև այնքան արագ է, օրինակ տեսեք, նախորդ ժամանակաշրջաններում գիտությունը շատ դանդաղ էր զարգանում, այսինքն մինչև հաջորդ հայտնագործությունը բավականին տևական ժամանակ էր, եւ մարդը հասցնում էր յուրացնել այդ նորույթը, որը իրեն տալիս էր գիտությունը, եւ տվյալ պարագայում այդ համատեքստում արդեն ոնց որ ասած այդ զանգվածային մարդու տեսակ այն մարդիկ, ովքեր չէին հասկանում, չէին ընկալում, շատ ավելի քիչ էր, քան հիմա, որովհետև հիմա շատ արագ ընթաց է, նույնիսկ կրթված, զարգացած մարդիկ շատ առումներով այսօրվա գիտական առաջընթացից տեղյակ չեն, թե ինչ զարգացումներ կան։ Հիմա փիլիսոփայելը դառնում է խնդիր ինչ առումը, որ օրինակ հիմա այ դուք ասում եք, չէ, այդ առաջընթացի հետ կապված այնքան զբաղմունք կա, որ չէ, այդ երեխաներից սկսած է հեռախոսներից, որ մարդը, ասենք, ինքը իր հետ խորհելու, ասենք, խորանալու եւ այլն, կարծես ժամանակ ու ցանկություն չունի։ Եվ այս առումով դա խնդիր է այսօրվա բոլոր հասարակությունների համար, չէ, ասենք նույն սովորելը, որ մի տեսակ, եթե արհեստական բանականություն հարցնում ես ամեն ինչ ասում է, դառնում է անիմաստ, ինչ որ առումով։ Այսա լուրջ խնդիր է։ Դա շատ լուրջ խնդիր է, որովհետև ես որ ասացի, որ մենք ասի հիմա խրախուսվում է արագ որոշումներ կայացնելը, արագ կողմնորոշվել, այսինքն հմտությունները մարդկային, իրականում այս դեպքում ձեր ասած սովորելն էլ վերաձևակերպվում է։ Այսօր մենք ապրում ենք մի ժամանակ, որտեղ մենք կարող ենք իմանալ առանց իմանալու, չիմանալով։ Այսինքն նույն արհեստական ինտելեկտի պայմաններում
Եթե նախորդ սերունդները մենք մեր ծնողներին հիշենք, իրենք իրենց նախորդներին կամ եւ թեկուզ մեր սերունդը մենք հետաքրքիր, այսպես ասած, ունենք մեզ մոտ զինանոց, գիտելիքի, գրականությունից, բանաստեղծություններից, անգիրներից, որը նվազում է ժամանակակից երիտասարդության մոտ, այսինքն ոչ թե նվազում է, որ նրանք ավելի խելացի չեն, քան մենք, իհարկե նրանք շատ ավելի խելացի են, քան մենք։ Ոչ, խնդիրը դրանում չէ, խնդիրը նրանում է, որ իրենք տեսնում են, որ իրենց փոխարեն դա կարելի է անել, այսինքն նույն Google հավելվածում ցանկացած բանաստեղծության առաջի տողը կարող ես գրել եւ քո ցանկացած բանաստեղծություն բեր, այսինքն չկա այնպիսի կարիք, որ այս գեղարվեստական ինչ-որ մի գործը դու կարող ես մտապահել, դու կարող ես դա կրել քեզ հետ, այսինքն առաջ գիտելիքը մեր մեջ էր, հիմա գիտելիքը մեզ հետ է։ Սա մեծ տարբերություն է ու վերադառնամ, օրինակ, կարծես ես չսահմանեցի ինչ է փիլիսոփայությունը եւ մեր այս հարցադրումները դրանից են գալիս։ Փիլիսոփայությունը լայն առումով ասվում է, որ գիտություն է բնության, հասարակության, մարդկային մտածողության հիմնական օրենքների մասին, բայց սա շատ թերի է այն առումով, սահմանման առումով, որ շատ լայն է, որտեղ փիլիսոփայությունը ուսումնասիրում է աշխարհը եւ մարդու տեղը ու դերը այդ աշխարհում։ Իսկ մարդը ցանկացած ժամանակաշրջանում ունի տեղի եւ դերի լուծման խնդիր։ Օրինակ, եթե մենք վերցնենք բնազդային առօրեական մարդուն, մարդը, որը չի նախընտրում փիլիսոփայությունը, այլ ապրում է իր առօրեական հոգսերով, նա երբ է մտածում աշխարհի մասին, երբ աշխարհը իրեն ինչ-որ մի օգուտ կամ վնաս է պատճառում, օգուտ է խոստանում կամ վնաս է պատճառում, նոր ինքը սկսում է խորհրդածել արտաքին աշխարհի մասին։ Իսկ փիլիսոփայությունը սկսում է աշխարհից, այսինքն դա համընդհանուր գիտելիք է տալիս մարդուն, թե որն է իր դերը, այսինքն եթե դու միայն աշխարհը դիտարկես քո պրիզմայով, դու չես կարող հասնել որևիցե ներքին բավարարվածության։ Եվ մեր դարաշրջանի հատկանիշներից է նաև ուտիլիտարիզմը, օգտապաշտությունը, այն ինչով համակված են մարդիկ։ Նույնիսկ մասնագիտությունը ընտրում են հիմնականում այս հարցը լուծելով, ինչ կտա այդ մասնագիտությունը իրեն, չէ՞, այսինքն երբ որ մենք հարցենք նույնիսկ երիտասարդներն ասում են, ինչ կտա այս գիրքը, որ զգարթամ, ինչ կտա նա։ Եվ եթե գիտությունը ու բնագիտությունը, օրինակ բնագիտությունը, երբ որ առաջ է գնում, զարգանում է, դա ազդում է, այսինքն ինքը ազդում է բոլորի կյանքի վրա։ Իսկ փիլիսոփայությունը ինքը ունի անմիջական ազդեցություն այն մարդու կյանքի վրա, որը դրանով զբաղվում է։ Եվ եթե նույնիսկ մենք տեսականորեն պատկերացնենք, որ աշխարհում լուծվել է աղքատության հարցը, աշխարհում արդեն բոլոր դեղերը հայտնաբերվել են, մարդու համար ապահովված է երկարատև գոյություն, նույնիսկ այդ դեպքում առողջ հասարակության մասին, որից մենք ունենանք առողջ հասարակություն, մենք դեռ շատ բան ունենք անելու։ Այստեղ որ խնդիրն է։ Ես փիլիսոփա չեմ, բայց որ մեկ փիլիսոփայում եմ, ես մտածում եմ, որ նպատակները սխալ են, այսինքն նպատակը որն է, մարդու, չէ, որ ամեն ինչ մարդու փոխարեն անեն։ Բայց նպատակը պիտի լինի, որ մարդը իրեն երջանիկը զգա, չէ։ Սոկրատեսի շատ հետաքրքիր մեջբերումը կար։ Մարդը պիտի իրեն երջանիկը զգա։ Եվ մարդը եթե պարապ լինի իր փոխարեն ամեն ինչ անի, դա չի նշանակում, որ նա երջանիկ է լինելու, կամ որ կուշտ լինի լրիվ, դա երջանիկ է լինելու, որտեվ այդ երջանկության զգացողությունը ինչ որ չէ խաղաղության զգացողությունը, չգիտեմ, ջերմության եւ այլն, չէ, երջանկության։ Մենք դա մոռացել ենք։ Մենք ուզում ենք ամեն ինչ ունենալ, հասկանալ եւ այլն, կարծես դարել է բանի նման, ասենք նարկոտիկի նման, էլի, հա, այդ թմրանյութի նման։ Ու ասենք մոռանում ենք, որ այն պարզ թե ինչի է ձգտում մարդը առաջի հերթին, չէ, որ բավարարված լինի, խաղաղ լինի, երջանիկ լինի։ Գիտեք, շատ հետաքրքիր բան դուք ասեցիք, ժամանակակից փիլիսոփաներից մի փիլիսոփա կա, ոչ այդքան հայտնի, որը մեր հասարակության մեջ ասում է երկու սկզբունքի հասարակություն կա, այսինքն ավանդական հասարակությունը ապրում էր ալկոհոլային մշակույթի պարագայում, ժամանակակից հասարակություն թմրանյութային, այն պարզապես ուղղակիորեն մասին չի, որ հենց այս ազդեցության ոչ։ Հենց թմրանյութի բառացի դրա մասին։ Դրա մասին չի, դա դրա մասին է, որ օրինակ տեսեք ռուսական միջավայրում, ավանդական կամ մյուս այլ միջավայրում ալկոհոլային է, երբ որ մարդը հարբում է, խմիչք է օգտագործում, ինքը ինչ է անում, ինքը առաջնորդերն ուզում է բացատրել, թե ինքը ով է, ասում է, գիտես, ես ով եմ, ու սկսում է իր մասին այսպես ներկայանալ, չէ, հարբած ժամանակ մարդիկ շատ ավելի համարձակ են դառնում, իրենց պարտադրելու դիմացի աշխարհին, դիմացի մարդկանց, իսկ թմրանյութայինը դա ստեղծում է ինչ-որ այնպիսի պատկերացում, չեղած պատկերացում, երևակայական պատկերացում ինքդ քո մասին, այսինքն այսօրվա մարդը իրեն թվում է, թե ինքը երջանիկ կլինի, եթե ինքը շատ ունենա։ Այս անհակ ունենալու մոլուցքը շատ լավ արտահայտել է Էրիխ Ֆրոմը, հոգեբան, ժամանակակից, այսինքն 20-րդ դարի հոգեբանից, որ ինքն ասում է, որ գիրք ունի այդպես լինել թե ունենալ։
Այսինքն ես դա երբ որ առաջի անգամ կարդացի, չգիտեմ ինչի ակամայից ինձ մոտ առաջ եկավ Համլետի մենախոսությունը, լինել, թե չլինել, ասում ես գոր բախտին ինչ անել էլի, թե մահանալ, չքանալ եւ այլն։ Այսինքն Համլետի համար, Շեքսպիրի համար, այսինքն լինելու հակառակը դա չլինելն էր, կամ պայքարել անարդարությունների դեմ, կամ չլինել։ Ժամանակակից աշխարհում կարծես այս երկընտրանքը փոխվել է։ Ֆրոմն ասում է լինել թե ունենալ։ Եվ նկատում է, որ ժամանակակից մարդու համար գերադասելի է ունենալը եւ ոչ թե լինելը, բայց շատ լավ խոսք ունի Նժդեհը, Նժդեհն ասում է երկաթը մահանում է իր ծնունդ տված ժանգից։ Այսինքն եթե ժամանակակից մարդկություն այսօրվա մարդը ժամանակակից մարդը կանգ չառնի իր ունենալու մոլուցքի մեջ նա կանգ չառնի եւ չմտածի իր գոյության մասին, ինչպես անտիկ աշխարհում Սոկրատեսը երբ շուկայով անցնում է, ասում է, որքան գեղեցիկ, ինչ լավ է, ասում է, որքան գեղեցիկ իրեր կան, առանց որոնց ես կարող եմ երջանիկ լինել։ Իսկ ժամանակից մարդը մշտապես փնտրում է, ասում է, «Էլ ինչ կարող եմ ունենալ, որ ես երջանիկ լինեմ», բայց իրականում մարդուն ամենևին շատ բան պետք չէ երջանիկ լինելու համար, որովհետև երջանիկ լինելը դա վերաբերմունք է։ Դա քո ընտրությունն է։ Նույն Օրտեգա Գասետը, իսպանացի մտածող, ասում է մարդու կյանքը միշտ խաչմերուկին է։ Այսինքն ինքը միշտ կասկածի մեջ է։ Նա միշտ ընտրություն է կատարում։ Այսինքն ինչպիսին քո փիլիսոփայությունն է, այնպիսին արտաքին աշխարհն է։ Ինչպես կփիլիսոփայես, դու այնպես էլ կապրես։ Եվ դրա համար շատ փիլիսոփաների համար շատ տեսանելի են մարդիկ։ Որքան էլ որ զարմանալի թվա, որտեղ մենք մտածում ենք, որ միշտ հոգեբաններն են, չէ՞, այդ գործը շատ լավ անում, բայց փիլիսոփաների համար բավականաչափ տեսանելի են մարդիկ, որտեղ նրանք յուրաքանչյուրի մեջ տեսնում են այն մարդկայինը, որը որ մեր ժամանակներում, այսինքն շատ կարևոր է, որտեղ հիմա տեսեք մեր ժամանակներում շատ դժվար է փիլիսոփայությունը ընտրել ինչ առումով, որտեղ դուք ասեցիք, չէ, հիմա ունենալը Չէ, ունենալը։ Այսինքն մարդիկ հիմա ընտրում են մեծ մասամբ այնպիսի մասնագիտություններ, որ մտածում են, որ իրենք նյութապես այդ մասնագիտությունները իրենց կապահովեն։ Ես ավելացնեմ ձեր ասածը, ասում են, եթե այդքան խելացի ես, ապա ինչու հարուստ չես։ Էս կա։ Հիմա այս առումով այսօր փիլիսոփա լինելը խնդիր է, թե չէ։ Այսինքն ես մտածում եմ, ես իհարկե կուզեի, որ մենք ունենայինք փիլիսոփաներ, բայց այն որ կա էլի, որ եթե պիտի քաղցած լինեն, չէ, ասում եմ, ինչ է պետք էլի փիլիսոփա լինեմ, եթե շատերի մոտ էլի, ես կա։ Հիմա աշխատատեղեր կան, թե չկան։ Չէ, ես միշտ հարցնում եմ դա, էլի։ Ես ձեզ ասեմ, որ տեսեք, ոնց որ մենք հիմա այսպես եթե քննարկենք, նախ մենք ապրում ենք մի ժամանակներում, որ կարծեմ այդ օթից փող հաղորդաշարը, չէ, մեր ժամանակներում առաջ եկավ, ինչի ոչ մի ժամանակներում չի եղել։ Այսինքն փողի վաստակելու ճանապարհները բավականին յուրինացվել են։ Ժամանակին մարդիկ մասնագիտություն էին ստանում, որպեսզի գումար աշխատեն։ Ես այսօր տեսնում եմ, որ առաջի կուրսից մեր ուսանողներն աշխատում են, բավականաչափ լավ գումարներ են վաստակում, այսինքն կան շատ օրինական, գեղեցիկ ճանապարհով, այսինքն այսօրվա գիտական առաջընթացը կապված նաև հենց համացանցի հետ կապված on-line աշխատանքը եւ այլն, մեծ հնարավորություններ է տվել մարդուն, այսինքն իր նյութական այդ կարիքները հոգալու, այսինքն նվազագույնը, որը ավանդական մարդը երազում էր իր կյանքի համար, ունենալ մասնագիտություն, վաստակել իր օրվա հացը այդ ամեն ինչը այսօրվա առաջընթացը, այսինքն իր դրական վեկտորը ունի, բնականաբար, մենք չենք խոսում միայն վատ առումով, բայց մարդիկ դադարել են խորհել, մարդիկ այսօրվա այդ գիտական առաջընթացի պայմաններում, երբ գերադասում են ավելի շատ նստակյաց, աշխատանք տանից, այս տարբերակն են իրենք նախընտրում, եւ այլն Այսպես զարգանում է լուսանցքայնությունը, մենակությունը, մարդիկ մենակ են, մարդիկ իրար չեն վստահում արդեն, այլևս իրար չեն վստահում, նրանց ընկերն է դառնում, այսպես ասած, արհեստական ինտելեկտը, այո, իրենց հարցերի պատասխանը, իրենց հիվանդությունների բոլոր բուժումների պատասխանն առօրյա, բայց արի ուտես, որ մտածող մարդը դա կենդանի մարդն է, որտեղ փիլիսոփայությունը դա կյանքի ռազմավարություն է։ Եթե դու չունես փիլիսոփայություն, դու նման ես մի նավի, որը չունի տեղ, որտեղ պետքա խարիս գցի, ու ինքը այդ ալիքների մեջ տատանվում է, գուցե եւ ոչ մի ափել ինքը չհասնի։ Այսինքն փիլիսոփայությունը քեզ տալիս է կյանքում այն թիրախը, որի համար դու ապրում ես, այդ քո նշանակետը, որտեղ դու պետքա հասնես, այսինքն ինչի վրա պետք է աշխատես, եւ ամենակարևորը, որ տալիս է փիլիսոփայությունը, տեսեք, մենք այսօր կրթության համակարգում շատ խրախուսվում է քննադատական մտածողությունը, ասել է թե քննական մտածողությունը։
Փիլիսոփայական գիտելիքի հիմքում ռեֆլեքսիան է, անդրադարձը։ Երբ որ դու մտածում ես քո մտածողության մասին, այդ մի շատ լավ հոգեբան կար Վիկտոր Ֆրանկլը, այո։ Ընդհատում եմ մի քիչ այ շատ քիչ մեզ այդքան ժամանակ չի մնում, խոսենք այ ինչպես դառնան փիլիսոփա։ Այսօր ես ուրախացա, որ դուք ունեք 15, հա։ Այո, մենք ունենք այս տարի մեր առաջի կուրսերում փայլուն երեխաներ են։ Իդեպ ես հենց այնպես չեմ ասում, մեր ուսանողները իսկապես տարբերվում են եւ ոչ միայն համասարում են տարբերվում են, ընդհանրապես։ Մենք ունենք ուսանողներ այսօր հիմա չեմ ուզում ասեմ, շատ հայտնի մարդիկ են իրենք հասարակական քաղաքական կյանքում, որոնք շատ մեծ դեր ունեն մեր երկրի կայացման գործում, բայց իրենք փիլիսոփաներ են եւ իրենց միշտ իրենց հետ երբ որ զրուցում ենք, իրենք ասում են, մեզ հարց են տալիս, լավ, դուք ինչ մասնագետ եք, ասեք ինչ, որովհետեւ չեն հասկանում, չեն ունակ տեսեք, երբ որ դուք մաթեմատիկոսի հետ խոսեք մի քիչ երկար, կհասկանաք, որ նա մաթեմատիկական բնագիտական ոլորտի մասնագետ է։ Փիլիսոփաներին այդքան հեշտ չէ միանգամից նկատելը։ Ուրեմն Երևան պետական համալսարանում գործում է փիլիսոփայության հոգեբանության ֆակուլտետը, առանձին փիլիսոփայության բաժնի բակալավր մենք ունենք, ասեմ, եւ հոգեբանություն։ Օրինակ, որպեսզի ընդունվենք փիլիսոփայության բակալավր, մենք պետք է հանձնենք փիլիսոփայություն, հայոց լեզու եւ օտար լեզու։ Այս երկու քննությունը, բայց մենք նաեւ ունենք բարոյագիտության մագիստրատուրա։ Ամբողջ աշխարհում այսքան, այսպես ասած, խոսվում է բարոյագիտության մասին։ Թե ինչքան կարեւոր է, որտեղ փիլիսոփայությունը ինքը հիմնվում է արժեքների վրա, դասի արժեքներ։ Արժեքահեն գիտություն է եւ մենք ունենք բարոյագիտության մագիստրատուրա, այնտեղ շատ հետաքրքիր մինչեւ նույնիսկ արհեստական ինտելեկտի բարոյագիտություն եւ այլն, ունենք շատ մեր առաջի կուրսեցիները ուսումնասիրում են տրամաբանություն, ասել է թե մտքի քերականություն, որովհետեւ այսպեսի շատ լավ տարբերակում կա, ասում են, եթե քերականությունը լեզվի տրամաբանությունն է, ապա տրամաբանությունը մեր մտքի քերականությունն է։ Այո, կա մտքի քերականություն, սովորական են տրամաբանություն, փիլիսոփայության պատմություն, սոցիալական փիլիսոփայություն, որը շատ կարևոր է, ինձ թվում է բոլոր հասարակությունների համար։ Այսինքն այնուհետև արդեն փիլիսոփայության պատմությունից հետո գալիս է անտիկ, արդեն առանձին բոլոր ժամանակաշրջանները, դարաշրջանները, իրենց հայեցակարգերը, իսկ ասպիրանտուրա գիտության իհարկե ասպիրանտուրա, այո, գալիս են, ու էլի շատ բավականին, այսպես ասած, չենք բողոքում, որովհետև հետաքրքրվածներ կան։ Եվ շատ ուրախանում ենք, երբ որ շատ ավելի հասուն տարիքում են գալիս, այսինքն դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ այդ անverջ պլատոնյան վերադարձի ճանապարհը դեպի մեզ կա, որ մարդիկ միշտ վերադառնում են դեպի փիլիսոփայություն, որտեղ ինչ է նշանակում փիլիսոփայություն։ Ֆիլոսոֆիա, սեր դեպի իմաստությունը։ Այսինքն փիլիսոփայության հիմքում սերն է դեպի իմաստությունը։ Եվ վերջացրեցի խոսքս այդ հոգեբաններից Ֆրանկլը ինչ էր ասում, ասում էր, եթե դու գիտես ինչու, ապա քեզ համար հասանելի է ցանկացած ինչպես։ Իսկ մենք ապրում ենք որ մի ժամանակաշրջանում, որտեղ այսպես անթիվ անհամար ինչպեսներ են։ Իսկ մենք պիտի ընտրենք, որ ինչպեսն է մեզ անհրաժեշտ, դրա համար մենք պետք է ունենանք արդեն ձևակերպված մեր ինչուն։ Եվ ես ձեզ ասեմ, պարտադիր չէ, որ փիլիսոփայության ֆակուլտետը ավարտելուց եւ ոչ թե պարտադիր չէ, այլ այնպես չի, որ ովքեր որ ավարտում են, դառնում են փիլիսոփաներ։ Ճշմարտությունը սա է։ Բայց տեղի ունենում մի շատ հետաքրքիր բան, տեղի ունենում փիլիսոփայության արտնացում։ Երբ է մարդ իմաստնանում, երբ որ բեկումնային ժամանակներ են, չէ՞ լինում սահմանային իրավիճակներ իր կյանքում, այդ ժամանակ մարդը սկսում է փիլիսոփայել, որ ոնց է, որ ինչ որ Աստված մի արասցե հարազատ մարդու է կորցնում կամ ինչ աշխատանքի կորցնում, եկել ինքը սկսում է խոսել թե կյանքում ինչն է ավելի առաջնային, ինչն է երկրորդային։ Այ որպեսի չհասնի այդ վիճակին, փիլիսոփայության արտնացում է տեղի ունենում մարդկանց մոտ։ Մարդիկ սկսում են իմաստավորել իրենց ապրածը, եւ դա կարծում շատ կարեւոր է, այ Զենայ Հակոբ Պարոնյանից մի շատ գեղեցիկ մեջբերում է իմ համար, ասում է մարդիկ կան, ասում է, որոնք աշխարհում ապրում են, շարժվում են, առանց մտածելու այդ աշխարհի մասին, որը իրենք լցնում են աղմուկով։ Ինչպես այո։ Կներեք, որ ընդհատում եմ, իսկապես ես էլ գտնում եմ, որ յուրաքանչյուր մարդ անհրաժեշտություն ունի փիլիսոփայելու, որովհետև արհեստական բանականությունը հաստատ երբեք չի ունենա յուրաքանչյուրի համար իր համար այդ անձին հատուկ եւ անհրաժեշտ պատասխանները։ Շնորհակալ եմ, որ եկաք, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության, պատմության, տեսության եւ տրամաբանության ամբիոնի դասախոս Օվսան Նահապետյանն էր, նրա հետ զրուցեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք։ Մասնագիտություն